Համեցեք, պան Նազարյան։ Շնորհակալություն։ Ես մի քանի կարճ հարց։ Մի սկզբից մի ցավոտ խնդրի մասին, ես չգիտեմ դուք առնչվել եք այդ խնդրին թե չէ, խոսքը այս պատերազմից հետո որոշ ավել շատ ընտանիքներում բանկերի հետ ունեցած խնդիրներն են, որովհետև ես չկենտրոնանամ որդիների զոհվելուց հետո առաջացող խնդիրներին, ուղղակի կինը ամուսնու զոհվելուց հետո բախվում է բանկի հետ ծանր խնդիրների, անգամ երբ որ կորցնում են հիպոտեկով ձեռք բերված տունը։ Ես մի առաջարկ կամ հարց, արդյոք դուք իրոք այդ խնդիրներին առնչվել եք, ես ցավոք սրտի ինձ շատ են դիմել, դուք չեք կարծում, որ ճիշտ կլինի մի այսպիսի քննարկում, ոչ բաց կարծում եմ, որ շոուի տբան չլինի, բանկերի ղեկավարների հետ այս հարցին լուծում տալու համար, որովհետև իրոք ինքը օրենքի տեսանկյունից ասում է, դա ինձ չի հետաքրքրում, պարտավոր են, բնական են ձեռք բերել կամ ոսկու գրավ ունեն, պարտավոր են մուծել, ինձ չի հետաքրքրում։ Իհարկե միանգամից ասեմ, որ բանկերի վերաբերյալ այսպես վատ տպավորություն չլինի, ես շատ ծնողների հետ եղել եմ տարբեր բանկերում, շատ բանկեր մեծամասնությունը շատ լավ զիջումների գնում է, բայց կան նաև դեպքեր, այդ դեպքը գոնե մի դեպք անգամ պիտի չլինի, որովհետև գիտեք մարդը կյանքը տալիս է հայրենիքին, որից հետո իրեն ու երեխաներին ասում են դուք չեք կարողանում վճարել ձեռք բերված հիպոտեկային բնականի համար և դուք պարտավոր եք դուրս գալ, օրենքով իրենք ճիշտ են, ոչ մի սահմանապակում չկա, բայց մյուս կողմից կա նաև մեծ պարտավորություն ազգի ու պետության կողմից, սա հարց ոնց որ առաջարկ։ Շնորհակալություն պարոն Նազարյան հարցերի համար, շատ այսպես անգնահատելի կարևոր հարց եք բարձրացնում, անփոխարինելի կարևոր, կապված բանկերի վարկերի հետ, պատերազմի հետևանքներով պայմանավորված։ Տեսեք, դուք խոսում եք զոհվածների ընտանիքների հետ կապված, բայց ես նաև կավելացնեմ այստեղ, պարզապես մարդիկ, ովքեր կռվել են, կռվի մասնակից են, մասնակցել են պատերազմի, հիմա խնդիրների առաջ են կանգնել, ինչու, հատկապես սահմանային բնակիչներին, օրինակ ես շատ եմ լինում մարզերում, մեր աշխատակազմը, այնտեղ ինչ խնդիրներ կա, Սյունիքում հատկապես շատ արդիական է, տեղ համայնքը, բանը, գյուղերը, Կապանի հետ կա համայնքի գյուղերը, Գորիսինը և այլն, մարդիկ ունեցել են հատկապես այդ տարածքներում գյուղատնտեսական տեխնիկա, որը հիմա անցել է ադրբեջանական վերահսկողության ներքո, տներ կառուցած, ֆերմաներ կառուցած և այլն։ Հիմա մարդիկ զրկվել են դրանից, անգամ կոմբայններ, տրակտորներ և այլն, հիմա դրանք բոլորը անցել են ադրբեջանական վերահսկողության ներքո, դուք պատկերացեք, դա մարդու եկամտի աղբյուրն է, այնտեղ էլ նաև հողեր են ունեցել, վարկեր են վերցրել Հայաստանի բանկերից, այնտեղ ներդրումներ են արել և հիմա զրկվել են փաստորեն դրանից, բա մյուս բանը վերցրեք, ադրբեջանական զինված ուժերը գողություններով են նաև զբաղված, չէ՞ մեր սահմանային գյուղերի հարևանությամբ, մենք դեպք ունենք տեղ համայնքից, երեք չի առաջ օրը նաև ահազանգը ստացել ենք, հիմա պետք է դրանով զբաղվենք, նախ ասեմ ձեզ, որ այս բոլոր հարցերով մենք ուշադրության ներքո է, այս մաս առաջ անցնելով մի փոքր ասեմ, տարածքային կառավարման նախարարության հետ մենք այստեղ աշխատում ենք, առաջարկները բոլորը ներկայացրել ենք շատ մանրամասն, այնտեղ հիմա մեզ նշել են նաև, որ ծրագրեր են մշակվում, իրականացվում, այստեղ մենք շարունակում ենք այդ համագործակցությունը, բայց տեսեք խնդիրը որն է, կան դեպքեր, որ մարդը ադրբեջանական զինված ուժերը գողացել են կամ ինչ-որ մի ձև անցել է վերահսկողության ներքո, գլխավորապես հափշտակել են, ես հափշտակել համարում եմ նաև այն դեպքեր, որ անցնում է ուղղակի կենդանին այդ տարածքը, նախկինում եղել է նաև կամ որոշ կարող է լինել, դա էլ է հափշտակություն, բա ինչ է, դա հափշտակություն է, և մարդիկ հիմնականում կամ որ վարկերով են վերցրել, օրինակ Կուտ գյուղում 80 կենդանի խոշոր եղջերավոր ադրբեջանցները գողացել են, ավելին մարդիկ հեռադիտակով տեսնում ինչպես են մորթում այնտեղ այն մյուս հատվածում այս կենդանիներից մեկին երևի հավանաբար, չգիտեմ, ուտելու համար, բայց 5 ընտանիքի է պատկանում
Ես իրենց կուտ գյուղում անմիջարոց այդ դիմողը մեզ հատուկ խնդրել էր, ես ազգային ժողով հատուկ հաղորդում եմ, ինքս ասում էր, խնդրում եմ անպայման ազգային ժողով ուղարկեք ես մեր հարցը քաղաքացին, ես կուտ գյուղում իրենց հանդիպել եմ։ Հինգ ընտանիքի պատկանող վարկեր են հատուկ վերցրել, այդ վարկերը նաև շարունակում են նաև մուծել։ Տեղ համայնքում մենք ունենք դեպք, որ 6 միլիոն 300 հազար վնասը պատճառվել այդ գողության համար։ Հերիքչի մարդուց պահանջում է վարկերը, նաև վարկային կազմակերպությունը մենք ահազանգ ունենք դատի ա տվել այդ մարդուն, որ չի վճարում վարկերը։ Այսինքն այստեղ ճիշտ է, այսպես, մենք պետք է համակարգային, այո, միջոցներ գործադրենք, նաև հա կան դեպքեր, որ պատերազմի ժամանակ այդ հարձակումների պատճառով կենթանիները սատկել են, օրինակ։ Դա էլ լուրջ խնդիր։ Այսինքն մենակ այդ ձեր ասածն է շատ կարևոր, այո, զոհվածների հետ կապված, բայց նաև այս մյուս խնդիրներն են, որովհետև մեկը մարդը նույն սոցիալական խնդրի, սոցիալականի առումով խնդրի առաջ է կանգնում։ Այնպես որ ես համաձայն եմ, որ համակարգային լուծում է պետք, անհատական կա, մենք էլ գիտենք, որ քննարկում են, աշխատում են բանկերը եւ այլն, բայց միևնույն է, հասկանում եք, մարդիկ այդ մարդը վարկը ինչի համար է վերցրել, որ ասենք 10-20, չգիտեմ ինչքան կենթանի առնի, վերջ ընտանիքի եկամուտ վաստակի եւ այլն։ Հիմա դու պատկերացեք, այդ չկա դա, ինքը պարտադրում են վարկ մուծել ամսական, դե բա ինչով այդ մարդը էլ այդ տնտեսություն զարգացնի, ընտանիք ապահովի եւ այլն։ Սա շատ լուրջ խնդիր է եւ մենք դա ներկայացրել ենք իրականում եւ սա հաշվի առնելով նաեւ այդ ադրբեջանցների շարունակական անօրինական ներկայությունն ու հանցավոր արարքները, այս խնդիրները շատ լուրջ արդիականություն ունեն եւ ես կարծում եմ փակ երևի ավելի, նո աշխատանքային փակը որնա, քննարկում լինի, սիրով մենք էլ կան քննարկենք, այստեղ տարածքային կառավարման նախարարության առաջարկները ներկայացել ենք, մեր գործընկերներին լրացուցիչ պետք է ուղենք, բայց կարևոր է, կարծում եմ, որ ազգային ժողովը իր վերահսկողական լծակները այստեղ ակտիվացնի, որ թե բանկերը կլինեն, թե վարկային կազմակերպությունները նաև, ոչ միայն բանկերը։ Հիմա հա նաև ունենք տներից են զրկվել մարդիկ, դա էլ է լուրջ խնդիր։ Օրինակ Որոտանում այն հիմ տունը, որ կա հիմա, որ ադրբեջանցները այդ արքելապատները, օրինակ այդ տունը կադաստրային փաստաթղթով մեր քաղաքացու է պատկանում, մարդը կորցրել է, դա հատուցման հարցեր են եւ այլն։ Շնորհակալություն, պարոն Նազարյան, ես ուզում եմ տեղեկացնել, որ պարոն Պապոյանի հետ մենք հենց տեղում քննարկեցինք եւ առաջարկում ենք Կենտրոնական բանկի նախագահին հրավիրենք եւ մի քանի բանկերի ու համատեղ երկու հանձնաժողովներով նիստ հրավիրենք եւ քննարկենք ձեր կողմից բարձրացված հարցը։ Լրացուցիչ ձեզ կասենք օրվա ու ժամի հետ կապված։ Պարոն Թաթյան, հա, շատ լավ, մենք է ձեզանից կխնդրենք վիճակագրական տվյալներ, պարոն Թաթյան, և նաև ուզում եմ անդրադառնալ ձեր բարձրաձայնած խնդրին կութ համայնքից հափշտակված անասունների մասով, ուզում եմ ասել, որ ես ստացել եմ ձեր դիմումը, ես նաև ստացել էի քաղաքացիներից նման օրինակ, նմանաբովանդակ դիմում, և ազգային ժողովի ամբիոնից ինչպես հայտարարության, այնպես էլ հարց ու պատասխանի ֆորմատով բարձրաձայնել եմ խնդիրը, ցավոք սրտի առայժմ որևէ լուծում չկա և փոխհատուցման մասին որևէ պատկերացում չկա գործադիրում, ինչը շատ վատ ավանդույթ է այն իմաստով, որ քաղաքացիներն իսկապես իրենց անպաշտպան են զգում, և եթե ադրբեջանցիները հափշտակում են մեր գյուղացիների կովերը, ստացվում է, որ գյուղացին իր պրոբլեմների և վարկերի հետ մնում է միայնակ, և կառավարությունը որպես այդպիսին որևէ քայլ չի իրականացնում։ Ես տարբեր նամակներ եմ գրել, բացի բանավոր հարց ու պատասխանից, բայց ցավոք սրտի որևէ հուսադրող և հարցի լուծման ընթառաջ որևէ պատասխան չեմ ստացել։ Շնորհակալություն, կարծում եմ այսօր մի լրացում անեմ ուղղակի արդարության համար, մեզ տարածքային կառավարման նախարարությունը տեղեկացրել է, որ այսպես նախ քննարկումներ են ընթանում, շրջանառվում է նաև առաջարկ, այս առումով կարծում եմ պետք է ավելի արագ գնա, բայց մենք ունենք, ես եթե պետք է մեզ ուղարկած պատասխանները ձեզ առանձին կտրամադրեմ, որ դու տեղյակ լինեք։ Շնորհակալություն, եթե կարելի է ես էլ ավելացնեմ, ճիշտ ասած նախնական երբ որ քննարկում էինք, մտածում էինք կառավարությունը կարող ենք ներգրավել, բայց առանձին դեպքերում նույն տարածքային կառավարման նախարարության պարոն Թաթյանի առաջարկից նաև կամ դա ինֆորմացիայից հետո կարծում եմ նաև այդպիսի գերատեսչությունների կարող ենք ներգրավել, որոնք որ այս գործընթացի մեջ ներառված են, որովհետև ամենահարգանքով Տիկին Թովմասյան, բայց չեմ կարծում, որ նմանատիպ բոլոր դեպքերը քննարկման առարկա չեն դառնում կառավարությունում, և չեմ կարծում, որ ըստ էության ինչ-որ լուծումներ չեն մշակվում այդ իրավիճակների համար, պարզապես կարծում եմ, այս պահին մենք ունենք տեղեկատվության պակաս, և հենց այդ տեղեկատվությունը հուսով եմ կստանանք նաև այդ հանդիպումների ընթացքում կամ հանդիպման։ Շնորհակալ եմ։
Ես էլ եմ հուսով, ես ասացի, որ նույնիսկ հարց ու պատասխանի ֆորմատով չեմ ստացել այդ պատասխանը ազգային ժողովի դահլիճում, ինչպես նաև հայտարարությունից հետո, ինչպես նաև գրավոր, որևէ բովանդակային տեղեկություն ես չունեմ, ինչ փոխհատուցում է նախատեսվում գողացված կովերի համար։ Երբ ունենամ, սիրով կարձանագրեմ նաև պատասխանը։